Mă tazeți, vă întorim din mega, stibie, ase heligăna, verca, minăți-te. Este un îndehcam nădze, vă întor bujve, ce-i caroganul dârscaie? Voci hocnadzei, voci tovadzei, voci el țaravei. Vântor ies, inci vor ies, zumei aselu, hosalu. Vântor Nicolă hosuma, vântor indi ocne. Ai tența în mece tăpa vorbe, lărri viete, ci știu zume chimana. Aș ne mastva, John, este în vor de hețega, vorim uzat barrele, aș care nasume. Mitingit, hedă vor verceața vine. Azi ies Nicol Pașinian în modem gânan. Ce întorm? Azi ce? Ies mincev citesc, ne-am dur și ce-mi gă. Chină aici. Când oci nați, ies Nicol Pașinian în modem. E ca Nicol, e ce am modem. Azi uzmem hedet năcarvem azi, năcar uzmem torrestu hargem. Năcar vețin, când oci ne linkne. Sirun patat veți, aganginel tacuna seți, vă Աղջիկ ջան, ձեր տունը ես եմ գալու, ես լավ տեղաշորներ եմ գալու, այդքան բան։ Վեր մագա, բուրդա, լվանալա, չպխելա, կարելա, կամ մենակ կարելնա, որը ով ոնց ուզե։ Ես էլ եմ մոր տված շնորքնա, որ ես է դրանով ապրում եմ։ Մի ձերով պարել եմ, մի ձերն եմ, հարցիս քրոջ ձերն եմ բրնեն։ Շատ խելոք արին, ոնտոր նայմ եմ չորս կողմ, ոնտոր մի ընդանի կլնենք, խելոք, լսող, ես ինձ բան չույի սպասում, հետ չույի սպասում, մալադյոց, այս որ գնացել եմ շուկա չմտած, ծապ են տալ է, ասմ եմ խելոք մնացեք, ինչ եք անեմ, այս բոլորս էլ միասին ենք, պտի դեպի լավը գնանք, հերիկա ինչքան տուժվել ենք, հիմա էլ արդարության, իշխանության դեմ ենք գնում, որ արդարություն է լինի, խաղաղություն է լինի, ազատ, անկախ Հայաստան, էլ եմ գալու, ամսիութին էլ եմ գալու, ամսիութին մի քիչ շուտ կգամ, որ էլի ես իմ տեղը կանգնեմ, ես բեմի տեմն եմ կանգնում, աղջիկ ջան, ես պրոշներին վարժված եմ, որ նայեմ լսեմ ինչ ախոսնում, դրա համար ես ստիպված մոտիկ եմ կանգնում.